Դուք ինձի պես ուրիշտեղ ծնած չեք, դուք հայրենիք ծնած եք։ Ձեր բախտը հիմա չեք կրնար հասկնալ, հետո պիտի հասկնաք։ Ձեզ մեզ շատեր պիտի այցելեն ամբողջ աշխարհ, պիտի տեսնեն շատ գեղեցիկ ու անուշ տեղեր, ու պիտի հասկնան, որ ավելի գեղեցիկ ու անուշ տեղ չկա, քան հայրենիք։ Վիլյամ Սարոյան։ Այի է արել ու գինեկոզուտիներում, իդալիանում, ու այդ արիցով եկանք 97 թվին 3-4 ընկերներով։ Այդ օրվանից սկսեց զգաբը Հայաստանի ու դարին ես մեկ կամ երկու անգամ գնում էի, գալիս էի։ Շատ զորավոր զգաբը ստեղծեց երկրի հետ, այսինքն ոնց որ վերջի հանգրվան, արդեն մտքից մեջ որոշված էր, որ ես էր։ Այն ժամանակները սկսեց այս երազը Հայաստանում գինեգործություն անելու համար։ 2009 թվին որոշեցինք ընդհանուր կալ մի դարով մնալ Հայաստան, հա, քանի որ երեխեքը հայերեն չէին խոսում, միշտ ապրած էին տարբեր դեղեր և այլն, սո լավ առիթ էր, առաջ որ իրենք գնան համալսարան, իրենք 16 տարեկան էին, որոշեցինք մի դարով գանք ստեղ, ապրենք ու կարելի է ասել, որ այդ դարին մեզ համար ամենակարևոր դարին էր, իբր ընտանիք։ Այն ժամանակ նաև հանդիպեցի պարոն Ենոքյանի պարտներին հետ, արգենտինցի։ Այդ տարի խաղուն էր հասել, որոշ տարբեր սորտեր, ու որոշեցինք միասին մի էքսպերիմենտ անել։ Այդ պրոյեկտը ես արի, ասիկին գինեգործությունը, դուրս եկա, որ կարելի է որակավորքինի սարքել, ու դից սկսեց բոլոր պրոյեկտը պարոն Ենոքյանի հետ, այդ Թիերաս դե Արմենիայի պրոյեկտը, որ այսօրվա գարաս գինիների այդ պրոյեկտն է, ասես ասած, 2 տարի անց կամ 3 տարի անց։ Երբեմն մտածում եմ ու ինձ հարց եմ տալիս, ուրիշ դեպի պիտի գնայի, ուրեմն մեկ առաջի հարց ասում եմ, դու Վահե, իբր անց պիտի ուզեիր այս ռոբեին ուրիշ տեղը լալ ու ուրիշ կործանել, հա, այսօրվա թրությամբ պատասխանս ոչ է, հաստատ ոչ է, ոչ թե գեսցեով մտածում եմ գնամ արդյոք ուրիշ Ֆրանսա, Ամերիկա, ետ գնամ Նյու Յորք, այստեղ ընդ հաստատ, ու չեմ կարող երևակայել, որ ուրիշ տեղ գնամ, այս իմ վերջին անկարն է հաստատ։ Մի ձևով ապացուցել եմ, ինչու ես այդ զգացումը ունեմ։ Երբ որ Իտալիա ապրեցի, ունեի այգիներ, բայց իմը չէր, ես վարձակալոն թամ էի վերցրել, այգին, կորձարան և այլն, բայց գիտեի, որ ես ընդեղ արմատ չեմ դնելու, բայց Հայաստանում այդ ձևի չունեմ, չեմ գտնում, որ դեղ եմ դնելու այգի, դե Հարապաղ է, դե Իջևան, դե Եղեկնաձոր, այսինքն մտքովս միշտ, եվ որ նայում եմ, ավտոյով անցնում եմ, գալ ընդեղ այդ թեկությամբ այգի, այսինքն ես իմ մեջ մտքով արդեն որոշած եմ, որ մնում եմ ստեղ։ Ծնված եմ Սուրիա, մեծացել եմ Լիբանան, մինչև 19 տարեկան ապրած եմ Լիբանան, Բարդաթիր, այսինքն նորմալ, մեզ համար նորմալ էր, հայկական դպրոց, հայկական եկեղեցի, հայկական սկաուտ, գետոյական, մտլրորդ, հայ, հայաբահմանում եւ այլն։ Այդ բոլոր մենք ապրած ենք ու միանգամից 19 տարեկանին գնացի Իտալիա, բոլորովին ուրիշ երկիր, ուրիշ աշխարհ, ուրիշ մոտեցում ու ապրեցի այս երկրում բոլորովին անջատված հայկական քաղաքից։ Հետո գնացի Ամերիկա, համալսարան վերջացրի Լոս Անջելես, աշխատեցի ընդեր, արդեն իմ ընտանիքս ընդեղ էր տեղափոխվել, մայրս, հայրս, ու իմ ընկերը եկած է, ամենից շատ մտերիմ իմ ընկերը երիտասարդական, որ ինքը Բեյրութ է, բայց ընդեղից գնացած էր Լոնդոն եւ այլն, ընդեղ հանդիպեցինք, ու ինքը Սան Ֆրանցիսկոյում ապրում էր, ու ստիպեց որքան Սան Ֆրանցիսկո, գնացի սիրահարվեցի Սան Ֆրանցիսկոյին, 10 տարի մնացի, ամուսնացա Սան Ֆրանցիսկո, ու երեխեքը ծնվեցին ընդեղ։ I met my husband through my sister, Vahe. Վահեի հետ քրոջս միջոցով ծանոթացա։ Վահեն եւ իմ պեսան, որ նույնպես ազգությամբ հայ է, մանկության ընկերներ էին Լիբանանում։
Վահեն եկավ Փեսայիս այցելության եւ շուտով դարձավ հայրիկիս ազգությամբ հայի երկրորդ Փեսան։ Ինչը կարծում եմ հաճելի է հայրիկիս համար։ Իսկ Վահեի ծնողների համար մեր ամուսնությունը ընդունելի չէր։ Դե գիտեք ինչ, խիստ է այդ հարցը հայ ընտանիքներում։ Հայ մնալու համար միայն հայ կին, ընտրությունը չպետք է հայկական համայնքից դուրս լինի։ Վահեի եղբայրն ու քույրը հայերի հետ էին ամուսնացել, այսինքն նա առաջինն էր, ով դեմ էր գնում ընտանեկան ավանդույթներին։ Բարեբախտաբար Վահեի հորաքույրը մեր կողմից էր և որոշ ժամանակ անց ամեն ինչ իր տեղն ընկավ։ Ես դարձա հայ ընտանիքի ամերիկուհի հարսը։ Իհարկե դժվար էր, բայց ես հասկանում էի նրանց դժգոհությունը, այլ մշակույթ, այլ մտածելակերպ։ Փորձեցի հայերեն սովորել, հայկական ճաշատեսակներ պատրաստել, մասամբ ստացվեց։ Բայց կարևորն այն է, որ Վահեն միակն է իր ընտանիքում, ով այսօր վերադարձել է Հայաստան։ Իմ յանքը Երևանում կամ Հայաստանում նույնիսկ ոնց որ էր Ամերիկայում կամ Իտալիայում, հա։ Հոս մենք ապրում ենք 24/7, այսինքն մինչև որ անդադար մեր յանքը ստեղ սպահված է, ակտիվիտիներ ունենք, արվեստ կա, ուֆ, ինժեներ ունենք շատ, տեղացի, արտասահմանցի, այսինքն մենք չենք հասցնում օրը բրձնումը արդեն դեր հաջորդ օրվա է մնում շատ բաներ։ Իմ յանքը ստեղ 3-4 տարի որ ստեղ է, բոլորը փոխված է, հենց իմ մտածելակերպը փոխված է։ Ամերիկայի հետ ապրելով, Իտալիայի ապրելով որոշ բաներից դու քեզ ավելի բարձր ես զգում, հա, ոնց ասեմ, այսինքն դու քեզ մտահոգում քո սահմաններում մարդ կա, մարդ չկա, դու նորմալ կյանք ես ապրում, միայն քո ընտանիքի բիզնեսով ես մտահոգվում, հա, բայց Հայաստանում բոլորին ուրիշ հարցեր կա, Հայաստանում լուրջ հարցեր կա, հայաբահման հարցեր կա, սահմանաբահման հարցեր կա, այսինքն մենք ծանոթներ ունենք, ընկերներ ունենք, որ այն զավակը հարապավում է, գնում ենք, այս մեծ հարցեր կա, ըստեղ որ մեր առօրյայի մեջ է։ Ես այսքան աշխատանք չէի անում Ամերիկայում, հաստատ։ Չէ, ես իմ գործն էի անում, գալի քոքյուրի մեջ երաշտյուն եւ այլն, մի բանով օգնում էի, վերջ։ Բայց մենք քաղաքական ոչ թե political, այլ civil այսքան աշխատանք չէինք անում, ըստեղ բարդակիր է։ Եթե ես այդ civil աշխատանք չանեմ ըստեղ, կարող եմ հենց վեշերս անեմ, գնամ յետ Ամերիկա։ Օրինակ կառավարության հետ աշխատելով հիմնում ենք իմ բավական իմ նախաձեռնությամբ Հայաստանի գինիներ բրենդը, ասես ասած, որ այդ բրենդի դա խմբվելու են բոլոր հայ արդաթողները։ Մենք բոլորով իրի փարսացնենք որակը, որ մենք կարողանանք շուգական միասին, ոչ թե մի արդաթող ես կամ ես կամ ավակը կամ հավոքը կամ Իվանը, Իվանը։ So այդ միհամ մենք փորձում ենք, որ այդ ոլորտով մենք հայկական Հայաստանի գինեգործությունը զարգացնել։ Գինեգործության զարգացումը մի քիչ շատ գամած ընթացքով էր գնում առաջ, բայց պոտենցիալ շատ իմ կարծիքով մեծ էր եւ մեծ է։ Այստեղ երկու բան կա, որ շատ կարեւոր է նշել։ Կառավարության աջակցությունը շատ կարեւոր է, կամ կառավարությունը խնդրեմ չդառնալ արդատողներին շատ կարեւոր է։ Երբ որ մեկը մեզ ներդրումներ անում, բարդակիր կարևորը, որ իրենք գիտնան, որ ռիսկի խնդրեմ չկա, կամ ուրիշ հարցեր չի ցակում կառավարության կողմից, որ ուրիշ խնդիրներ է առաջացնում, ասենք ադմինիստրատիվ ձևով եւ այլն, այսինքն հարգային ճաշը պետք է լավ շատ ավելի թափանցիկ աշխատանքային, ոչ շատ ավելի թափանցիկ, եւ որոշ ադեներ է եւ ուրիշ ադեներ չէ։ Քանի որ ուզում ենք, որ ամեն ինչ թափանցիկ լինի, ամենահեշտը ինձ համար քրելով է, քրավոր իրավապան ասում է, որ դուք ասեք ինչ ենք մենք խախտում արել։ Եթե առանձին խախտում, այդ որ գմուծեմ, ինչ որ սխալ եմ արել, բայց եթե խախտում չեմ արած, անգարելի որ մի բան ուզեմ, ինչու՞ պիտի ուզեմ, այդտեղ ինչու օրենք ունենք, չէ՞, օրենք ինչի համար է, ճիշտ ձևով անենք, որ թե մեզ համար, թե մեր երեխեքի համար, թե ինժեների համար, թե ծանոթների համար, բարեկամների համար, որ այդ մտորորդը ճիշտ մտորորդ լինի։ Նաև աշխատում ենք դեհական civil society աշխատանքների համար, ու մենք օրինակ մեր նախաձեռնությամբ ես ու մի 5-6 հոգիով գազմագերվեցինք Երևանում գտնվող մոտավորապես 100 արտասահմանցի հայեր, որ volunteer եղան,
ու մենք ընդրդիներում մոնիտորինգ արինք, դեռ գնացինք, որ նայենք իլեկցիոնը ոնց է գնում ընդրդիները, ինչ պրոբլեմներ կան եւ այլն եւ այլն, եւ շատ ակնհայտ էր։ Գիտեինք, որ պամպիլի չփոխվեր այսօր, բայց հաստատ այդ 250 օքին շատ պիտի փոխեն վաղը։ Emin ev Lukan Zülker'in, Lukan Yergu Robeyov Avili Darese, միշտ գրիվեն անում իրար հետ, ով է Avili Darese. Emin մի քիչ իմ նման է, բայց երկուսն էլ ինձ մոր նման են, հաստատ։ Միշտ մնաց ինձ համար այդ հարցը, որ երեխեքը ոնց կարողանանք հայ մեծացնել, հայ վահել։ Ու մենք 2009-ին եկանք, որպեսզի ռազմիկները կարողանան այդ մի քիչ կոնե հայ, հա, Հայաստանը իրենք կարողանան հասկանալ, թե իրենց հայրը այսքան ինչու երաշտուն է մտնում առանցին դիդուկ եւ այլն, այսինքն դարբեր երկիներում, որ ինչ երկրից հայկան եմ երաշտուն արել։ Սա այդ մի քիչ որ իրենք կարողանան ու շատ լավ ստացվեց։ Եղան են այստեղ իրեն ընկերություններ, առաջի 3 ամիսը մասնավոր հայ տրասադու գալիս էր, հենց հայրենը սովորացնում, հետո գնացին Փոսի Տբրոս, այնտեղ ընկերություններ ու ունեցան լիքը ընկերներ ու գալի ասել 10 ամսվա մեջ, որ այստեղ էինք, երկուսն էլ նորմալ, բավականին նորմալ հայրեն սովորեցին։ Նաև տասադու շատ լավ տասաբանության սարոն, որ Էմին դուդուկ սովորացրեց, ու Էմին մի 10 ամսվա ժամկետում թե շվի, թե դուդուկ սկսեց ինքը կլարինետը նվագում Ամերիկայում, ու շատ հետաքրքիր ստացվեց։ Ինձ համար, ասենք, եթե մարդ թնե որոշ, ասենք, գիտեր կյանքում, այդ կարևոր մի հանգրվան էր ինձ համար, որ իմ աղջիկս կարող է մարդկանց առջև դուդուկ նվագի հայրենի, այսա հետաքրքիր բան է, հա։ The children decided that they wanted to come to Armenia. Հայաստան գալը երեխաներից որոշումն էր։ Իհարկե խառը արմատներ ունեն, ուրիշ մշակութային միջավայրում են մեծացել, բայց միշտ հպարտացել են իրենց հայկական արմատներով։ Հայաստանը շատ սիրեցին։ Կարճ ժամանակում հայերեն սովորեցին, այստեղ ընկերներ ունեն։ Սիրում եմ Հայաստանն ու հայերին եւ շատ բան եմ սովորել։ Բայց գլխավորը հասկացել եմ, թե որքան կարևոր է մեր կյանքում մարմատներին վերադառնալը։ Երեխաները հիմա Ամերիկայում են սովորում։ Ես էլ իրենց մոտ եմ, միայն արձակուրդների ժամանակ ենք կարողանում գալ։ Բայց այլևս կապը ստեղծված է, դրանից հեռու չես փախչի։ Ով գիտի, հնարավոր է բարձրագույն կրթությունը Հայաստանում ձեռք բերեն եւ մենք ընտանիքով տեղափոխվենք։ Ապրել ենք տարբեր երկրներում, բայց Հայաստանը այդ ցուցակում առաջնային է, թե իմ, թե երեխաներիս համար։ Ես հիշում եմ, առաջին անգամ գնացին Ղարաբաղ, մենք որ ազգասամանից գալիս է, ամեն ինչ պլանավորում են, չէ՞, պիտի գնա Ղարաբաղ, հյուրանոց, այս, այն, բայց քանի որ գնում էին Ղարաբաղ առանց պլանի, հա, գնում էինք ստեղ Ադամ եւ այլն եւ այլն, իմ դեղացի ընկերը որ մտահոգվելու բան չկա, կգնանք այդտեղ մի քիո գյուղապետին ասենք, միտեղ կքնենք։ Եվ այդ ցեվիալը ստացվեց, միտեղ գնացինք, մեղում ասեցինք, շուտով իրենց տանը, հաց, բան, այսինքն իրար ու ծանոթալ չէին։ Հետաքրքիր է, որ մարդիկ դիրություն են անում, հա, երկրին, այսինքն իրենք բարդաթիր ստում են, որ դու իբր հյուր պետք է իրենք դիրություն անեն։ Կարևոր է, որ չհուսալուկվել, հա, գնալ։ Շատ դժվար է ուշտեր գնալ։ Մարդիկ կարծում են, որ հեշտ է, հա, գնա Ռուսաստան, Մոսկվա, 2 ժամ ավտոյով միջև գնաս գործի հետ, ասած արդեն այդ կյանքի որակը ո՞րն է։ Հա, իմաստ ունի, չեմ քե։ Մուշ Եվրոպան երկիներն ան նույնն է։ Հեշտ երևում է, քանի որ մենք Եվրոպան երևակայում ենք սերիալներով, ֆիլմերով եւ այն, որ իդեալական է, ամեն ինչ սիրուն, ամեն ինչ հեշտ, ամեն ինչ այդ ցեվի չի։ Հա, մենք որ ես ապրած եմ Իտալիա, ես ապրած եմ Ամերիկա, Վաշինգտոն, Նյու Յորք, այստեղ Բեյրութ, Սուրիա։ So, դարբեր դեր որ ապրած եմ, գիտենք որ
չի գարելի, այդպես երազ ունենալը սխալ է։ Լիստը ինքան մեծ է, որ շատ բաներ, որ դուրսում չի գա, ստեղ գա, ավելի օրինակ ապահովություն, հա, ստեղ գա, դուրսում չի գա, իմ երեխեքը մինչև գես գիշեր կարող են մանկալ, սայատնով, այով, կան, ոյ եմ մի դեղով, ու վստահ եմ, ոչ մի պրոբլեմ չէ, ձակի դե պրոբլեմ ձակի, այդ ընդեի հարևանները դիրություն կանեն, քանի որ հայ երեխեք են, այսօր 100% վստահ եմ, բայց Ամերիկայում դու կարող ես մոռանալ, այդ ձևի բան, որ 18 տարեկան կամ 16 տարեկան միջև գես գիշեր առանց մտահոգվելու գնան ֆրան, էսի իմ մտածում, օրինակ երբեմն ասում եմ, օրինակ Սան Ֆրանցիսկոյում թաղամասեր կա, Նյու Յորքում էլ կա, ամեն երկրում, Դիտրոյթում, ահռելի դեղեր կա, որ դու սխալմամբ պետք չէ անցնես այդ տեղից, այսինքն այնքան վատ թաղամասերն որ շատ բան, հա, ու երբեմն գադակ եմ անում, որ Հայաստան, Երևանում որ թաղամասը չի գա այդ կնան, դիզաղում ենք, քանի որ այդ ձևի բան չկա, ոչ մի թաղամաս չկա, երբեմն անուն են ասում մի թաղամաս էլ դի, այդ կան լավ չի, ասում են Վահե ջան չի գնաս, ասում են լուրջ ես, դե գադակ ես անում, նորմալ թաղամաս էր, այսինքն այդ ապահովությունը ուրիշ տեղ դժվար։ Armenia is in his blood. I mean, his passion for Armenia. Հայաստանը Վահեի արյան մեջ է։ Նույնիսկ Հայաստանից հեռու ապրելով միշտ Հայաստանում է իրեն զգում։ Դա յուրատեսակ սեր է։ Այժմ վերջապես կարող է իրականացնել իր երազանքները։ Երբ տեսնում եմ, թե որքան երջանիկ է Հայաստանում, թե որքան է հավատում նոր Հայաստան կառուցելու իր երազանքին, որքան հպարտ է, որ Հայաստանում է այսօր, հասկանում եմ, որ երկարատև փնտրտուքից հետո վերջապես իր տեղում է։ Our relationship is like մեր կյանքը օդապարուկի նման է։ Նա օդապարուկի գլուխն է, իսկ ես թելը։ Նա միշտ թռչում է վերև, դեսուդեն, իսկ ես միշտ ձգում եմ նրան դեպի ներքև։ Հայաստանում նրա կանգառը վերջինն է։ Եթե պանորամայի ձևով նայենք, արագ Սուրիա, Լիբանան, միջև 15 տարեկան, հետո Ոշինգտոն, հետո Լոս Անջելես, հետո Սան Ֆրանցիսկո, հետո Իտալիա, նորից Ամերիկա, հետո Հայաստան, այսինքն մի ձևով մի բան փնտրում է հաստատ, մարդ չի գնա ես կան երկիր, ես կան քաղաք, ես կան տուն փոխի, եթե մի բանի բրբդում չունի, հա, մի բան փնտրում եմ, հա, քանի որ հիմա տենք ժիպիտ գա, կարող եմ հաստատ ասել, որ ինչ որ փնտրում էի կդա։ Եվ եթե կինը ես կան ֆռալ էր աշխարհում ես հասնելու համար, արժեր, հաստատ։